Բարևներ բոլորին, ժողովուրդ, ես արդեն գտնվում եմ ջիմում ու հիմա անում եմ կարդիո։ Ուզում եմ լավ պարապմունք անենք ու նկարելու եմ լավ վլոգ, իսկ դու դի լայք, բաժանորդագրվի, եթե սիրում ես վլոգները, ես որոշել եմ վլոգները շատացնել։ Get 'em not even that. Իմ հոգնած դեմքից դուք կարաք հասկանալ, որ ես վազում եմ, կհանդիպենք հաջորդ վազության ժամանակ։ Նարս, եղի ինչպես։ Ինձ ինպես կլինես։ Լավ սպորտսմեն կլինես։ Հիմա ժողովուրդ, ես տանջվում եմ։ Չես կարծում։ Քիչ եմ տանջում։ Չէ, ինչ է տանջվում։ Այդպես եք ասում, մարդիկ մտածում են տանջանք է սա, հա, չի Չէ, չէ, եկեք Հայկի մոտ, ինքը դες լավ պարապմունք։ Հայկը ինքն է։ Ժողովուրդ, ուրեմն սա պետք է 12 հատ անեմ, 4 անգամ։ Տեսնենք ինչ կլինի, արդեն ոտքերս ահա որ ցավում է, բայց դե 20 կիլո եմ անում, ժողովուրդ։ Էլ չեմ զգում 20 կիլոյով։ Մեռնում եմ, բայց լա այնքան բան կա անելու, հազիվ եմ խոսում։ Լասի, այս դու, իչին եթե ուգրի մեկնաբանություն, դու գյում գնում ես, թե ոչ, կամ ինչ սպորտով ես զբաղվում։ Գուցե չգիտեմ, մետեորների մեջ հայտնի սպորտսմեններ կան։ Գնա գրի, ես էլ տանջեմ։ Այս ամեն ինչը 20 կիլո է։ Հիմա ես անում եմ ամենադժվար բաներից մեկը։ Չէ, լավ, ես չեմ դնի։ Որ խաբում է, մի հավատացեք։ Բա հենց կամերան միացնում եմ, դեմքը ծռում է, Յանի շատ դժվար է, բայց չէ։ Շատ ես տանում, մի քիչ քիչ տար։ Լավ է։ Ժողովուրդ, արդեն կամաց-կամաց սովորում եմ այս վարժությունը, եթե անկեղծ առաջին անգամ ես անում, ու ես ինձնից գոհ եմ, Հայկը չգիտեմ։ Գոհ է, գոհ է։ Բախի ես բողոքում, ասես դժվար է, տանջում է, մեռնում եմ, ցավեր։ Չէ, արդեն հասկացել է, որ չկա տենց բան։ Կամաց մարմինը սովորում է դժվարությանը, ասացակամ ասենք քիչ էր բռնվում, այն ասացակամ ֆինալ։ Քիչ-քիչ вообще չի բռնվելու։ Ժողովուրդ, այ մարդս տրինակ պետք է ունենա, որ համ նկարի, համ սովորացնի, համ դասավանդի, համ բուժի։ Ամեն ինչ մեկում էլի։ Այդ էս վերջին ռիլից ես ասում, հա։ Հա, այդ ռիլը կդնենք ստեղ։ Ժողովուրդ ջան, այսպիսի կերպարներ են գալի մարս, հա, ուղղակի երբ որ տեսնում եք, ուղղակի ճանապարհը թեքում եք և գնում եք հակառակ ուղղությամբ։ Նարեկի մոտ։ Նարեկի մոտ շարման։ Դու մտնում է գոհված, չի։ Ժողովուրդ, ես առաջարկում եմ Հայկին հարցնենք, թե ինչի պետք է մարդիկ պարտադիր տարիք են։ Ժողովուրդ, ես առաջարկում եմ մի հատ Հայկին հարցնենք, թե ինչի մարդիկ անկախ տարիքից պետք է գան ջիմ ու պարապեն։ Հայկին ոչ մի բան մի հարց։ Ինչի համար, նախ եւ առաջ ձեր առողջության համար, ձեր էներգիայի, ձեր ակտիվության ամենակարևորը դա սպորտը, դա ձեր առողջությունն է ու այդքան էական չի դուք ջիմ եք գնում, բոքսով եք զբաղվում, լողով կամ չգիտեմ յոգայով, սթրեչինգով, կարևորը այն է, որ ձեր կյանքում ակտիվություն լինի եւ ժամանակի ընթացքում դուք ինքդ եք կզգաք ձեր կյանքի որակը ինչքան է բարձրացել։ Ես էլ չէի հավատում, որ ջիմ գալը լավ է, բայց անկեղծ ջիմ գալը այնքան էներգիա, այնքան հաճույք եմ ստանում, դրա համար արդեն սկսել եմ անգամ շատ գալ։ Վարում ենք հաջորդը։ Մեջքդ ուղիղ, այդ Ամերիկանում մեջքից։ Трիցեպսի։ Այս բլոգերները։ Վերջ, գնամ ավտոբուս վարեմ։ Ամեն ասում են այդտեղից լիքը արկղներ ա տալիս։ Տեսնեմ ճիշտ են ասում, թե ոչ։ Իմ հետ ես։ Հա։ Մենք այսօր վիդեո պետք է նկարենք։ Մենք այսօր տեսանյութ ունենք նկարելու, չեմ կարող։ Նարեկ, Նարեկ։ Հա, դե ասա վայ։ Ալիքի համար կարևոր վիդեո պիտի անենք։ Հա, Ալիքի համար տեսանյութ պետք է նկարենք։ Հա, բայց ես հենց հիմա խաղում եմ Rally RP-ի երկրորդ սերվերում։ Ախր այս խաղից ես չեմ կարող կտրվեմ, շատ լավ խաղ է։ Նաև մեր հետևորդներն էլ կարող են միանալ։ Որ նրանք միանան, համ կստանան լավ էմոցիաներ, համ էլ կօգնեն մեր Ալիքի զարգացմանը։ Հա, ես ոնց խաղամ։ Դու էլ ես ուզում միանաս։ Հա, բա ինչպես ներբեռնենք։ Հա, ինչպես ներբեռնեն, հիմա կասեմ։ Մուտք են գործում Google Play կամ App Store, որոնում ենք Hustle Online, ներբեռնում ենք։ Խաղը մոտ 4 գիգաբայթ է, ամենաուշը 5 րոպեում ներբեռնում է։ Գրում եք ձեր անունը, պարտադիր ձեր անունը տակի գծի Յան։ Հետո ընտրում եք սերվերը, մենք հայերով խաղում ենք երկրորդ սերվերում։ Այստեղ սեղմում եք Y և գրասման փուլ անցնում է։ Հետո չաթի վրա եք տասնում Պ կոդը և հեշթեգ գենից, որը խաղի մեջ կտա ձեզ ամեն ինչ, համակարգչով քաշել ավելի հեշտ է։ Մտնում եք նրանց օրիգինալ սայթ, ներբեռնում եք, ընտրում եք, թե որ պապկայի մեջ տեղադրվի, ձեր անունը դնում եք տակի գծիկ Յանով, ընտրում եք երկրորդ սերվերը և գրում եք թարթից Պ կոդը և էլի ենից որ նվերներ ստանաք։ Ժողովուրդ, արդեն մոտենում է ավարտը, հիմա մի հատ վերջնական կարդիո եմ էլի անում 10 րոպե, ու այսօրվա պարապմունքը ավարտում եմ։ Չգիտեմ ոնց եղավ, դուք գրեք ձեր կարծիքները, իմ համար ստացված պարապմունք է, բայց դուք էլ գրեք ձեր կարծիքները։ Շնորհակալություն։ Ջորջիա, ունեցանք շատ հետաքրքիր վլոգ Հայկի հետ, լավագույն մարզիչն, որ ինձ կարողացել է հենց անել, որ ես պարապեմ։ Որ գալիս ես արդեն կարել ես։ Արի ապրես։ Դրեք լայքերը, բաժանորդագրվեք, հայ գեզն է կնշեմ, եթե ուզում եք գաք պարապելու, գրեք իրան, ինքը արդեն մնացածը կասի։ Ապրես, նարես։ Давай։ Դե կամերան փակ է։